Երկրորդ կատարիները նոյեմբերի 23 Այստեղ աշխարում նեղություն պիտի ունենակ, սակայն քաջալերվեք, որովհետև ես հաղթեցի աշխարին։ Հովանես 16:33 Հիմա դուք կհարցնեք, թե ինչու նեղություններ պիտի ունենակ, երբ ես հաղթեցի այս աշխարին։ Իմացեք, որ իմ հաղթանակը ոչ թե ինձեր հարկավոր, այլ ինձ ձեզ համար էր, իմworthiner։ Ես հաղթեցի ամեն մի դժվարություն։ Ամեն մի փորձություն, որ цаրածած էր իմ դեմ, չարի զորությունները ծայրաստիճան լարված միջոցներ ու հնարային փնտրում խորտակելու համար ինձ, սակայն զախողվեցին։ Իսկ թե ինչպես զախողվեցին։ Հայտնի է միայն ինձ եւ իմ հորը, որ կարող էր տեսնել իմ անբարդ թոջին։ Աշխարը, նույնիսկ իմ հետևորդները, իմ կյանքի գործի մեջ կարող էին տեսնել կործրած դատ, տեսնելով ինձ այդպես անարգված արհամարված ծածված գարցեցին, թե ես բոլորովին ապարտվել եմ։ Ինչպե՞ս կարող էին իմանալ, որ իմ հոգին անբարձր էր, անbekանելի, անվնասելի։ Քանի որ ես եկել եի Աստծուն ցույց տալու մարդկանց, պետք է ցույց տայի, որ Աստված անբարձրելի է, անվնասելի եւ անմաչելի ճարին ու իր զորություններին։ Մարդը չէր կարող տեսնել իմ հոգու անվնասելի լինելը, բարձրացած այս, այս աշխարի կատաղի ողքերից ու դժոխքից ի վեր անmatched-ի ներկայության մեջ ամենակալ հոր սակայն մարթը կարող է տեսնել իմ հարությալ մարմինը եւ դրանով հասկանալ թե մարթու ճարութեան վերջին ճի կն անկարող է վնասել ինձ այս իրողությունը թող սրտապնդի ձես որովհետեւ դու ճեր բաժնեկից պիտի լինեք իմ նեղություներին եթե ճարը ձես հանդիստե թողնում նշանակում է դուք ճար եք իսկ եթե ճարը նեղում է ձես եթե փորձությունները սաստկանալով ցանրանում են ձեզ վրա Այդ ապացույցն է, որ դուք իմ գողնակիցներն եք եւ յենթակա աշխարհի ատելությանը։ Բայց արիացեք։ Քայլեք ինձ հետ։ Ես պարտության եմ մատնել չարը բոլոր առումներով։ Ամեն մի կետում։ Սրա ապացույցը մարդը կարող է տեսնել առանց որևէ տարակույսի, որովհետեւ ես մերելներից հարություն առա։ Հիման բարձ զորության միջով դուք այսօր քայլում եք անվնաս։